Ուզում եմ տեղեկացնել, որ պետական նշանակության ավտոճանապարհների և տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգման ծրագիրը իրականացնելու նպատակով առաջադրած 2020 թվականի պետական բյուջեի միջոցներից տրամադրվել է շուրջ 21.6 միլիարդ դրամ 10 մարզերում գտնվող շուրջ 251.6 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ճանապարհահատվածների և թվով 8 տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգման նպատակով։ Պետք է տեղեկացնեմ, որ միաժամանակ իրականացման փուլում են գտնվում փոխանցիկ, այսպես կոչված փոխանցիկ համարվող շուրջ 31 կիլոմետր ճանապարհատվածները, որոնք որ չեն ավարտվել 2019 թվականին։ Ուրեմն այս պահին ինչ փուլում են գտնվում շինարարական աշխատանքները 2020 թվականի համար։ Մենք դեռ ամբողջությամբ ավարտել ենք մրցութային գործընթացները, կնքել ենք պայմանագրերը եւ ամբողջ ծավալով անցել ենք շինարարության մեկնարկի փուլ։ Մոբիլիզացվել են շինարարական ընկերությունները, այդ ամբողջ նախապատրաստական աշխատանքները ավարտական փուլում են եւ արջևում մեզ սպասում են մեծածավալ շինարարական աշխատանքները նախանշված բոլոր օբյեկտներում, որոնք ես կգաղակոչեցի։ Միաժամանակ պետք է նշեմ, որ այս տարի մեզ սպասում են շուրջ 87 կիլոմետր միջին օրոգման աշխատանքներ, որոնք ևս մեկնարկային փուլում են 20 կիլոմետրի համար, իսկ սկզբանե նախ նախորդնշված էր ավելի քիչ ծավալի աշխատանք, բայց ելնելով անհրաժեշտությունից և ծավալները մեծացնելու և ավելի շատ ճանապարհահատվածներ վերականգնելու անհրաժեշտությունից 20 կիլոմետր լրացուցիչ ճանապարհահատված կներառվի միջին օրոգման ծրագրում։ Այս պայմանը ավարտում ենք մրցութային գործընթացը և նույնպես շուտով կնախապատրաստվում են և կմեկնարկեն աշխատանքները այս հատվածում ևս։ Ընդհանուր առմամբ գաղտնիք չի, որ այս ոլորտը հանրային մեծ ուշադրության կենտրոնում է, հաշտարնելով, որ ճանապարհ շինությունը կառավարության գերակա ոլորտներից մեկն է համարվում, հաշվի առնելով տնտեսական պայմանները և կովիդով պայմանավորված ազդեցությունները, դրանք ճանապարհորդության ու առհասարակապիտալ ծախսերի արդյունավետ իրականացումը հանդիսանում է այն հետևանքների վերացման ուղղված անհրաժեշտ միջոցառումները, որոնք որ այսօր կառավարությունը իրականացում է։ Մի քանի անգամ մատնանշվել է վարչապետի կողմից, կառավարության կողմից ամրագրվել է այն գործողություններն ու միջոցառումները և դրանց ուղված ջանքերը, որոնք պետք է այսօր տարածքային կառավարման նախարարությունը դեմս պատվիրատու այս աշխատանքների ներդնի իր ոլորտի պատասխանատուներով հանդերձ, ճանապարհային դեպարտամենտով հանդերձ, որոնք պետք է լավագույնս ապահովեն հասնելու համար նախանշված բոլոր ճանապարհների լիարժեք ու ժամանակին իրականացմանը։ Այդ իմաստով մենք ամենաեռուն շրջանում ենք մեր գործունեության և ամբողջությամբ փորձում ենք համատեղել ինչպես փաստաթղթային գրասենյակային նախարարության լիազոր մարմնի գործարքները ապահովող միջոցառումները, այնպես էլ դաշտային այն եռուզեռը, որը պետք է ճանապարհներին ավարտելու համար։ Պետք է ասեմ, որ այս տարի ևս լրացուցիչ կարևորվել է որակի ցուցանիշների պահպանումը և ավելի բարձրացումը։ Որպես մոտեցում պետք է տեղեկացնեմ, որ տեխնիկական հսկող որպես ներգրավել է միջազգային ընկերությունները։ Մենք այս փոփոխությունը կատարել ենք ոչ միայն զուտ նպատակաուղված որակի ցուցանիշների արդյունավետ վերահսկման մեխանիզմների սահմանմանը, այլև պետք է ասեմ, որ մենք նպատակադրված ենք առհասարակ մեր ներքին կարողությունների, ռեսուրսների, մասնագիտական ունակությունների բարձրացման ուղված լայնածավալ ծրագրեր իրականացնենք։ Ընդհանուր առմամբ բարձրացնելով վերահսկողության մեխանիզմները, մենք աստիճանաբար գնալու ենք այն նպատակակետին, որ մենք ի վերջո հնարավորություն ունենանք արձանագրելու մի օր Հայաստանում, որ ճանապարհային ցանցը գտնվում է բարեկարգված վիճակում, երթևեկության համար հարմարավետ և որ ամենակարևորն է անվտանգ։ Մենք նախանշել ենք 251 կիլոմետր և 87 կիլոմետր, 251 կիլոմետր
Himna norocvat, iar gumarat 87 km, micin norocvat, vera canvas, ceana pane. În tanul ar m-am să șad barsa tuțamișe, mai zmen ca un men ca un nicet, ar sunt knedin hasne luhamar, iar men cu sunene, nu sunec vor, pe ce hasne cat, n-ar avorines, plana vorvați sau valnerii.